Ինչպես բժշկության մեջ, այնպես էլ հոգեբանության մեջ գոյություն ունի մի երևույթ, որը կոչվում է տравմա կամ վնասվածք։ Եվ բավականին ընդհանրություններ կան այս երկու երևույթների միջև։ Ֆիզիկական տравման, որ մարդը ստանում է, երբեք առանց մասնագիտական միջամտության չի հաղթահարվում։ Իհարկե կարող է մարդը ինչ որ վնասվածքներ ստանալուց հետո շարունակի իր լիարժեք կյանքը, բայց բնականաբար այդ վնասվածքը իր հետքը կթողնի եւ իրեն զգացնել կտա, եթե բժշկական միջամտություն չիրականացվի։ Հոգեբանական տравման վնասվածքը մոտավոր նույն բնույթն ունի, այսինքն եթե մարդը տравմայի է ենթարկվում հոգեբանական, այդ տравմայի հաղթահարումը առանց մասնագիտական միջամտության չի կարող լինել։ Տравման իր յուրահատկություններն ունի եւ շատ տարբերվում է ստրեսից, չնայած սուր ստրեսային արձագանքը կարող է ինչ-որ չափով մոտ լինել ֆսիխոտравմային, սակայն տравման ունի իր առանձնահատկությունները, որոնք շատ յուրահատուկ են եւ կարեւոր է դրանք տարբերել։ Տравմա կարող է մարդը ստանալ այն պարագայում, երբ հայտնվում է մի անսպասելի հանկարծակի իրավիճակում, որում իր կյանքին կամ իր հարազատներից որևէ մեկի կյանքին կամ ներկա գտնվողներից որևէ մեկի կյանքին կամ ֆիզիկական ամբողջականությանը վտանգ է սպառնում։ Սա մի իրավիճակ է, որին մարդը որևէ կերպ չի կարող պատրաստ լինել, որևէ կերպ չի կարող դա իր հոգեկան աշխարհը ընկալել, հասկանալ եւ դրան որևէ բացատրություն տալ։ Ֆսիխոտравման երբեմն նույնիսկ կոչում են վիետնամական սինդրոմ կամ աֆղանյան սինդրոմ, երբ երկարատև պատերազմական իրավիճակներից հետո նկատում էին, որ մարդկանց մոտ ինչ-որ կայուն բացասական փոփոխություններ են տեղի ունենում նրանց վարքում, հոգեվիճակում եւ այդ երևույթները բավականին ընդհանրական էին։ Եվ այս երևույթը ժամանակի ընթացքում կոչվեց հետ տրավմատիկ ստրեսային խանգարում, սա ունի իր օրինաչափությունները։ Եվ ինչով է յուրահատուկ տրավման։ Տրավման հանկարծակի եւ անսպասելի մի իրողություն է, որը կարծես մարդու կյանքը բաժանում է երկու մասի՝ մինչ տրավման եւ տրավմայից հետո։ Սովորաբար մարդիկ, ովքեր նման իրավիճակում են հայտնվել եւ նմանատիպ վնասվածք են ստացել, իրենք իսկ ասում են, որ այդ դեպքից հետո իրենք շատ փոխվեցին կամ այլևս նախկինը չեն կամ իրենց կյանքը փոխվեց։ Մենք նկատում ենք նաև, որ պատերազմից վերադարձած մարդիկ, ովքեր գտնվել են ակտիվ ռազմական գործողությունների պրոցեսում, երբեք այլևս նման չեն լինում իրենց մինչ պատերազմական կերպարին, բնույթին, եւ այստեղ շատ լուրջ փոփոխություններ են տեղի ունենում։ Շատ հաճախ մարդիկ տրավմաներից հետո վերադառնալով իրենց բնականոն ռիթմին, կարծես չեն կարողանում շփվել իրենց այն հարազատների եւ բարեկամների հետ, ովքեր չեն մասնակցել այդպիսի դեպքերի եւ իրողությունների։ Սովորաբար պատերազմից վերադարձած մարդիկ սկսում են շփվել միայն պատերազմի մասնակից իրենց ընկերների հետ։ Տրավման մի երևույթ է, որը կարող է մարդու հոգեվիճակը դուրս բերել նորմատիվային բոլոր չափանիշներից եւ կարող է հանգեցնել լուրջ հոգեկան խանգարումների։ Տագնապային խանգարումներ կարող են լինել, վեգետատիվ տարբեր փոփոխություններ, հիշողության, ուշադրության խանգարումներ կարող են լինել, խոսքի խանգարումներ, օրինակ երբեմն մարդկանց մոտ դրսևորվում է տրավմայից հետո մուտիզմ, դա ժամանակավոր խոսքի բացակայությունն է, ֆունկցիոնալ։ Եթե ստրեսային արձագանքները կարող են այսպես նման լինել զիգզակի, ապա տրավման նման է կարծես այսպես ուղիղ գծի վրա, ասենց թեք մի ճեղքվածքի, որը մարդու կյանքը երկու մասի է բաժանում եւ այս վնասվածքը երբեք ինքն իրեն չի կարող հաղթահարվել։ Տրավմաներից հետո մարդիկ ունենում են տարբեր խանգարումներ, որոնք կառավարելի չեն լինում մարդու կողմից, երբեմն հասկանալի եւ ընկալելի չեն լինում։
սրանք կարող են բազմաբնույթ մղձավանջներ լինել, անընդհատ տանջող, անընդհատ անկառավարելի կրկնվող հիշողություններ, պատկերներ, որոնք այսպես flashback-եր են ասում դրանց, երբ որ մարդու աչքի առաջ անընդհատ գալիս են այդ պատկերները կրկնվող, եւ դրանք կարող են կրկնվել տարբեր ազդանշանների հետևանքով։ Օրինակ, եթե մարդը վնասվածք է ստացել հոգեբանական ինչ-որ ավտովթարի հետևանքով, որի ժամանակ եղել են մարդկային զոհեր կամ մարդը ականատես է եղել ինչ-որ մի երևույթի, որը բնականոն կյանքի ռիթմից դուրս է, այսինքն սովորաբար մենք նման բաների պիտի ականատես չլինենք, ասենք օրինակ անթամահատված մարմին կամ արյան մեծ քանակ կամ տանջվող ինչ-որ մեկի վիճակը, հոգեվիճակը, օգնելու անկարողություն, նմանատիպ իրավիճակներից հետո կարող է մարդը տարբեր իրավիճակներում, որտեղ որևէ նմանություն առաջացնող ինչ-որ մի բան կա, կամ ձայն, կամ ինչ-որ տեսարան, ինչ-որ մի բան, որը կարող է ակամայից ասոցիացիա առաջացնել եւ հիշեցնել տրավմատիկ իրողությունը, մարդու մոտ կարող են արագ այդ flashback-երը գալ, այսինքն անմիջապես արագ-արագ գան այդ պատկերները, որոնց ի հայտ գալու դեպքում մարդը կարող է անկառավարելի ինչ-որ անզուսպ վարք դրսևորել։ Այսպիսի դեպքեր են լինում, երբ երեխաները կամ մեծահասակները հայտնվում են ինչ-որ տրավմատիկ իրավիճակներում, որի ժամանակ իրենք ինչ-որ գործողություններ են կատարած լինում, հա, ասենք վազում են, փախչում են կամ օրինակ փորձում են իրենց այրվող հագուստը հանգցնել կամ փորձում են ինչ-որ բաներ անել, ինչ-որ մեկին փրկել, հնարավոր է, որ մեկ այլ իրավիճակում, որտեղ այս ասոցիացիան ստեղծվի, այսինքն մարդը ինչ-որ ասոցիատիվ կերպով այս հիշողությունը գա, մարդը կարող է այդ նույն վարքը, որը դրսևորել է տրավմատիկ իրավիճակում, կարող է դրսևորել տվյալ պահին։ Նույնիսկ այս բոլոր երևույթները կարող են դրսևորվել շատ տարիներ հետո։ Մանկական տրավմաները եւ տրավմատիկ իրողության վերաբերյալ հիշողությունները նույնիսկ հասուն տարիքում կարող են մարդուն տանջել եւ հետապնդել, եւ դրանից կախված այդ հիշողությունները ինչ որ կերպ հաղթահարելու, դրանց հետ ապրելու, դրանց դեմ պայքարելու համար մարդը կարող է տարբեր բնույթի ոչ ռացիոնալ գործողություններ իրականացնի եւ վարք դրսեւորի, որը իրեն իր անձին, արժեքային համակարգին բացարձակ բնորոշ չէ։ Օրինակ, մարդը կարող է իր մանկական տրավմայի հետևանքով հասուն տարիքում օրինակ ինչ-որ ասոցիալ վարք դրսևորի, արձակվի ինչ-որ մեկի վրա, վնաս տա կամ փախչի ինչ-որ տարածքից, այսինքն այնպիսի բաներ անի, որոնք որ բացարձակ իրեն բնորոշ չեն, իր տարիքին կամ տվյալ իրավիճակին բացարձակ բնորոշ չեն։ Տրավմաների դեպքում սովորաբար անհրաժեշտ է լինում անմիջապես տրավմա տարած մարդուն աջակցություն ցույց տալ, եւ այդ աջակցությունը առաջին հերթին պիտի լինի նրա ֆիզիկական ապահովությունը վերականգնելով, որից հետո պիտի արդեն իրականացվի հոգեթերապևտիկ, ինչպես նաև բժշկական տարբեր միջամտություններ, ինչի կարիքը որ կա, իհարկե գերակշռողը այստեղ պիտի լինի հոգեբանական աջակցությունը եւ միջամտությունը։ Երբեմն մենք տրավմա ենք համարում այնպիսի հոգեցում ծիրավիճակները, ինչպիսին կորուստն է կամ բռնությունն է, սրանք իհարկե շատ սուր սթրեսային իրավիճակներ են, բայց տրավմայի դրանց հետևանքը կարող է չհասնել, որովհետեւ տրավման դա շատ սուր, գրեթե անտանելի եւ մարդու գիտակցության սահմաններից դուրս ինչ-որ իրողության հետ հանդիպումն է, այսինքն այնպիսի մի իրավիճակի մեջ հայտնվելը, որը որևէ կերպ մարդկային կյանքի նորմալ ընթացքի մեջ չի մտնում, կորուստը, վիշտը, բաժանումը, երիտասարդ մարդու մահը, երեխայի կորուստը, սրանք իհարկե սարսափելի ծանր իրողություններ են, բայց դրանք տրավմայի ազդեցություն կարող են ունենալ մարդու վրա։
տրավմատիկ ազդեցություն ունենում է հենց հանկարծակի, անսպասելի և մարդու ֆիզիկական ամբողջականությանը, նրա կյանքին, նրա հարազատների կյանքին, ֆիզիկական ամբողջականությանը սպառնացող վտանգների հետ հանդիպելիս և նման իրավիճակի միջով անցնելիս, օրինակ զանգվածային աղետների դեպքում, պատերազմական իրավիճակների դեպքում, սեռական բռնության դեպքում, տարբեր կտանքների ենթարկվելու և նմանատիպ անբնական իրավիճակների մեջ հայտնվելու դեպքում մարդիկ պարտադիր տրավմա են ստանում։ Եվ երբեք այս վնասվածքը առանց մասնագիտական միջամտության չի հաղթահարվում։ Իհարկե մարդը կարող է ինչ-որ կերպ վերադառնալ իր բնական օնկյանքի ռիթմին, բայց նա այլևս նախկինը չի լինի։ Եթե կարողանա լիարժեք վերադառնալ, շատ լավ, բայց անպայման կլինեն տարբեր փոփոխություններ և տարբեր ոչ նորմատիվային դրսևորումներ նրա վարքի և հուզական վիճակի մեջ։ Իհարկե մարդիկ կարող է դա չկապեն տրավմայի հետ, բայց միանշանակ մարդու ներսում անդառնալի փոփոխություններ են տեղի ունենում տրավմաների հետևանքով։ Տրավմայի հետևանքով կարող է նույնիսկ հոգեցին ամնեզիա առաջանա, այսինքն մարդը իսպառ մոռանա դեպքի մասին։ Սա կարծես պաշտպանական մի մեխանիզմ լինի, որը օգնում է մարդուն իր հոգեկան կայունությունը վերականգնել և պահպանել։